Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի ընդունումը պայմանավորված է էլեկտրական շարժիչով մեծ, միջին և փոքր ավտոբուսների, մարդատար տրանսպորտային միջոցների, մոտոցիկլետների և մոպեդների ներմուծումը և օտարումը, ավելացված արժեքի հարկից ազատման մասով գործող օրենսդրական նորմը ևս 1 տարով երկարաձգելու անհրաժեշտությամբ։ Ներկայումս համաձայն Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքի, նշված տրանսպորտային միջոցներն ազատված են ավելացած արժեքի հարկի վճարումից մինչև 2024 թվականի հունվարի 1-ը։ Նախագծով նախատեսվում է ավելացված արժեքի հարկից ազատման արտոնությունը երկարաձգել ևս 1 տարով, մինչև 2025 թվականի հունվարի 1-ը։ Միաժամանակ համաձայն 2022 թվականի մարտի 17-ի Եվրասիական տնտեսական հանձնաժողովի որոշման Հայաստանի Հանրապետությանը հատկացվել էր էլեկտրաշարժիչով շարժիչային տրանսպորտային միջոցների ներմուծման սակագնային քվոտա, որի շրջանակներում կիրառվում էր ներմուծման մաքսատուրքի 0% դրույքաչափ 2022 և 23 թվականների համար։ Եվ ավելացված արժեքի հարկի և մաքսատուրքի վճարման ազատման արդյունքում այս 2 տարիների ընթացքում նկատել ենք, որ աճել են էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցների Հայաստան ներմուծման ծավալները, մասնավորապես 2022 թվականին ներմուծման ծավալը 2021 թվականի համեմատ աճել է 1.8 անգամ, իսկ 2020 թվականի համեմատ շուրջ 12 անգամ։ Էլեկտրական շարժիչով մոտոցիկլետների և մոպեդների ներմուծման ծավալը 2022 թվականին 21 թվականի համեմատ աճել է 3.8 անգամ։ Հարկ է նշել, որ ներկայումս Եվրասիական տնտեսական հանձնաժողովի հարթակում քննարկվում է էլեկտրական շարժիչներով տրանսպորտային միջոցների ևս 2 տարով մաքսատուրքի վճարումից ազատելու հարցը, որը դեռ քննարկման փուլում է գտնվում 2024-25 թվականների համար։ Եվ էլեկտրական շարժիչով աշխատող տրանսպորտային միջոցների ձեռքբերումն ու շահագործման խթանումը այն համահունչ է կանաչ տնտեսության նպատակներին, և նախագծի ընդունմամբ նպաստավոր պայմաններ կստեղծվեն երկրում էլեկտրական շարժիչով տրանսպորտային միջոցների ձեռքբերումն ու շահագործումը խթանելու, ինչպես նաև մթնոլորտային օդի աղտոտվածության նվազեցման համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, արգելի գործընկերներ, նախ ուրախությամբ պետք է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում էլեկտրոմոբիլների նկատմամբ ընկալումը աճում է և սա մեծ հաշվով լավ լուր է։ Պետք է ասել նաև, որ սա էլ այն դեպքերից, երբ մենք այս թեմայի վրա ըստ էության 2018 թվականից ենք աշխատում, նույնիսկ այս դահլիճում հիշում եք այդ թեմայով խոսակցություն եղել, թե ինչքան դժվար է մարդկանց համոզել, որ այդպիսի բան ընդհանրապես հնարավոր է, և ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ նաև Երևանում Պարեկային ոստիկանությունը արդեն իսկ օգտագործում է էլեկտրական շարժիչով ավտոմեքենաներ, մենք այսպես լարված հետևում ենք, թե ինչ կասեն մեր հարգելի ոստիկանները այդ մեքենաների գործունեության մասին, պետք է ասեմ, որ շատ դրական արձագանք ունեն, բայց սպասում ենք, որ մի քիչ ավելի երկար ժամանակի համար անենք որոշակի հետևություններ։ Ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ արդեն Երևանում առաջին էլեկտրական ավտոբուսն է դուրս եկել երթուղի, և նաև Հայաստանի Հանրապետությունում շատ քաղաքացիներ օգտվում են այդ տրանսպորտի միջոցից։ Իմիջ այլոց անդրադառնալով Պարեկային ոստիկանությանը ասեմ, որ եթե ծառայության հետ անհամատեղելիության խնդրահարույց հարցեր չծագեն, մենք պայմանավորվել ենք, որ Երևանի Պարեկային ոստիկանության համար հետագայում նոր շարժակազմեր, այսինքն մեքենաներ ձեռք բերելիս, մենք ձեռք կբերենք միայն էլեկտրական շարժիչով ավտոմեքենաներ, հետո կկիրառենք փորձնական մարզերում էլ, այնտեղ որտեղ անհամատեղելիության հարց չի առաջանա, այնտեղ նույնպես նոր շարժակազմերը կլրացնենք էլեկտրական շարժիչով ավտոմեքենաներով։ Հիմա հիմնական խնդիրը, որ ծագում է, բայց որը ենթադրում եմ շուկայի հարցը ինքը հնդացս կկարգավորվի, այդ լիցքավորման հետ կապված դժվարություններն են, որովհետև դուք գիտեք, որ կան գործիքներ, որոնք շատ արագ 30-ից 40 րոպեի ընթացքում լիարժեք լիցքավորում են
մարդկոցները, բայց այսօր հիմնականում մեր քաղաքացիները իրենցտաների վարթակներից գիշերային ժամերին են լիցքավորում, որը ավելի երկարատևում, բայց դա կարծում եմ զուտ կազմակերպչական հարց է, շուկան ինքը ենթակառուցվածքը կզարգացնի վստահաբար։ Այստեղ հաջորդ հարցը, որ ծագում է, հետևյալը. Այս մեր որոշումներում մենք մեքենաների թարմության որոշակի ցենզ դրել ենք, թե չենք դրել։ Համեցեք։ Հավարչապետ, դեռ չենք դրել, որովհետև հիմա ամենակարևոր խնդիրը կանմանանում ու ինչի մեր մոտ թիրախավորված չեն շահառուները, այսինքն համատարած արտոնությունը, որպեսզի կրիտիկական քանակ ձևավորվի, որպեսզի ձեր ասած ենթակառուցվածքային հարցը լուծվի, որովհետև այնուամենայնիվ հիմա ամենամեծ երկու պրոբլեմ ունենք այս ոլորտում, մեկը իր ուտիլիզացիան է, որը շատ բարդ խնդիր է, մենք անվերջ չենք կարող սա թողել արտոնյալ ռեժիմ, որովհետև մի օր կբախվենք մի խնդրի հետ, որ սրանց այս մեքենաների ուտիլիզացիան շատ ավելի բարդ է լինելու, թանկ ու բարդ սխեմատիկ իմաստով, բայց հիմա ես կարծում եմ, որ մենք 24 թվականի ընթացքում այս արտոնության շնորհիվ կրիտիկական քանակ կունենանք, ինչ կխթանի ենթակառուցվածքների ձևավորումը, որովհետև էլեկտրական մեքենան առանց ենթակառուցվածքի այն էֆեկտը չի տալի, այդ թվում բարեկային ծառայության համար եւ այլն, մեզ պետք են ենթակառուցվածքների զարգացման սցենարներ, ընդհուպ մինչև խթանել էլ է պետք դա, բայց մենք 25 թվականից ես կարծում եմ ձեր ասած խնդիրը, շահառուի խնդիրը, որովհետև ով է մեր շահառուն, այդ հարցի պատասխանն էլ այ հայտ գա, եւ նաեւ օբյեկտի առարկայի խնդիրը, մի քիչ ավելի բարդ կարգավորումով, բայց արդեն կունենանք շատ ավելի նպատակային խթանման ծրագիր, որպեսզի ձեր ասած խնդիրը լուծենք, որովհետև իրոք մենք կարող ենք հայտնվել մի իրավիճակում, որ ամբողջ աշխարհը ուտիլիզացման ենթակա տրանսպորտային միջոցները ուղարկի Հայաստան, մենք ուշադիր հետևելու ենք դրան, որ նման բան տեղի չի ունենա, եթե զգանք, որ տեղի է ունենում, անմիջապես կարգավորումներով կզսպենք, եւ երկրորդը, որ այնուամենայնիվ բեռնատար, մարդատար եւ նաեւ հիբրիդը, որը այսօր մենք այդ հարցին չենք անդրադառնում, բայց դա էլ է շատ էական հարց, մի խոսքով ամփոփելով ուզում եմ ասել, որ դեռևս 24 թվականը կլինի լայնամասշտաբ արտոնության տարի, դրանից հետո կարգավորումներով բոլոր քաղաքական այդ հարցերը կարծում եմ կարգավորումներով բան կանենք, կկանոնակարգենք, որպեսզի թիրախում լինի նոր մեքենան, թիրախում լինի